Ողջույն։ Այսօր պատրաստում ենք մի շատ պարզ, բայց անչափ համեղ պահքի աղցան։ Ոչ մի կենդանական ծագման բաղադրիչներ չկան, փոխարենը հարուստ է վիտամիններով։ Նախ կտրատում ենք կաղամբը, եթե շատ կոշտ է, կարող ենք մի փոքր ձեռքով տրորել, որ փափկի։ Հետո քերիչով անցկացնում ենք գազարը, վերջում ավելացնում ենք պահածոյացված եգիպտացորենը։ Կարող ենք ավելացնել նաև վարունգ և կարմիր բողկ։ Չենք մոռանում մանր կտրատված կանաչի, օրինակ՝ սամիթ և համեմ։ Համեմելու համար օգտագործում ենք աղ, պղպեղ և ձիթայուղ։ Ես սիրում եմ աղցաններին ավելացնել նաև կիտրոնի հյութ, որ ավելի թարմ համ ստանանք։ Այս աղցանը հիանալի է պահքի օրերին, շատ թեթև է, բայց միաժամանակ հագեցնող։ Բարի ախորժակ։ Եթե ձեզ դուր եկավ, անպայման փորձեք ու գրեք մեկնաբանություններում ինչ կավելացնեիք այս աղցանին ավելի հետաքրքիր դարձնելու համար։